Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, բարև ձեզ իմ հիանալի հզոր հայ ազգ ջան, ես Արթուր Ֆարմանյանն եմ, Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցության ղեկավարը, որը չի մասնակցում այս ցիրկին կրկեսին, որը կոչվում է ընտրություններ։ Բայց ես ասել եմ, խոստացել եմ, որ Հայաստանի ժողովրդական կոմունիստական կուսակցությունը եւ ես Արթուր Ֆարմանյանս ես լինելու եմ իմ հայ ազգի կողքին, իմ հայրենակիցների կողքին, ես բացահայտելու եմ բոլոր այն կապիկությունները, խարդախ խաղերը, որը տանում է թե դիմությունը, թե ընդդիմությունը։ Ազգս պետք է լինի տեղեկացված։ Սիրելի իմ հայ ազգ, խնդրում եմ ձեզ, ուսումնասիրեք բոլոր քաղաքական ուժերը, քանի որ ինչ եմ տեսնում ես։ Այն քաղաքական ուժերը, որ գրեթե մի 5-6 ամիս առաջ քլնգում էին միմյանց, այսօր կազմում են դաշինքներ, եղբայրանում են այսպես ասած, քանի որ մնացել ընդամենը ամիս ու կես, լափամանի հոտը գալիս է եւ իրենք այդ հոտին չեն դիմանում։ Ես ուզում եմ ասեմ ձեզ հետևյալը. ուսումնասիրեք, որպեսզի չլինեք խափնված, լավ զննեք քաղաքական դաշտը, քանի որ եթե դուք պարտվեք, մենք չենք ունենա Հայաստան։ Հայ ազգին պարտվել չի կարելի, այս անգամ չի կարելի։ Ես կողմնակից եմ կոնսոլիդացման, ես կողմնակից եմ, որ տվյալ իշխանությունը գնա, բայց եթե գնաց այս իշխանությունը պետք է գա արժանի հայկական ուժերը։ Ես դեռ չգիտեմ ովքեր են այդ ուժերը, բայց ես անպայման ես կուսումնասիրեմ, մանրակրկիտ կուսումնասիրեմ եւ կզեկուցեմ ձեզ իմ հիանալի հայ ազգ ջան։ Իսկ որպես ապացույց իմ խոսքերին, որ դուք կարող եք այդ ամենը փոխել, վերջիս Հունգարիայի ընտրությունները ցույց տվեցին այն, ինչը ես ձեզ այսօր ուզում եմ ապացուցեմ։ Վիկտոր Օրբանը, որ Արգանդե, ինչ է, ոբշեմ, գիտեք ում մասին է խոսքը, ում թևերի տակ դրել էին ձմերուկներ, թե Բրյուսելը, թե Ռուսաստանը, թե մնացած կլանները, այսպես ասած քաղաքական, իրեն համար նստած դիվանի վրա սիգար էր ծխում եւ մտածում էր, որ նա հաղթելու է, ինքնահավամ պինգվինը, այն պինգվինը, ով մեր սպայի սպանողին Սաֆարովին տվեց Ադրբեջանին եւ դարձավ Ադրբեջանի մեծ բարեկամը։ Աստված իրեն պատժեց իրեն խելագար քայլերի համար։ Ուրեմն ով հաղթեց Օրգանին հաղթեց մի ընդդիմություն, որը անգամ մեդիադաշտ չուներ, ընդամենը ինտերնետի այդ համացանցերի շնորհիվ ձեռք բերեց վստահություն ազգի մոտ եւ ազգը բարձրացավ, չալարեցին, չասեցին, որ մեր տեղը ամեն ինչ որոշված է, գնացին ընտրությունների եւ հեռացրեցին այդ հիմարին։ Ես կարծում եմ, որ մեր հայ ազգը, մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացին, եթե խորը մտածի, որ նա կարող է անհնարինը սարքել հնարավոր, հաղթանակը սարի ետևում չի։ Այսօր այս կան է ուզում ասեի, որ անհնարին բան գոյություն չունի, նամանավանդ հայիս համար։ Ձեր ցավը տանեմ, պինդ եղեք, ամուր եղեք, կեցե Հայաստանից Հանրապետությունը, կեցե հայ ազգս, կեցե հայկական սփյուռքը, կեցե ջավախքը հայությունս, կեցե Արցախը հայությունս, կեցե հայկական Արցախը Նիկոլ Փաշինյան, Ալեն Սիմոնյան, հայկական Արցախը ոչ մի Ղարաբաղ, Ժողովուրդ ջան, ուրեմն ասում ենք Հայաստան, Արցախ, հայկական Արցախ, Սևանալիճ, Սուրբ Մասիս լեռ, Սուրբ Առաքելական հայոց եկեղեցին, կեցե կաթոլիկոսը անկախ նրա անունից, կաթոլիկոսը պետք է լինի հայ ազգիս գլխին, կեցեք դուք ավագ քույրեր եւ եղբայրներ, տատիկներ եւ պապիկներ, սոցիալիզմը չի կոտրվել, կոմունիզմը չի պարտվել, մենք դեռ մեր խոսքը կասենք, չենք ասի այս ընտրություններին, կասենք հետո, կեցես դու իմ հայ ազգ, հույսով եմ կհանդիպենք, լավ եղեք, պինդ եղեք, Աստված բոլորիս պահապան, ցտեսություն։